Շեյք թե սմուզի։ Սմուզի։ Սմուզի թե լիմոնադ։ Սմուզի։ Սմուզին նարնջի թե բանանի։ Նարինջ։ Նարինջ թե ելակ։ Նարինջ։ Նարինջ թե նարինջ եւ գրեյփֆրուտ միասին։ Նարինջ։ Սիրում եք նարինջ։ Շատ։ Իսկ հաճախ եք սմուզի կամ այլ զովացուցիչ ըմպելիքներ խմում։ Ոչ այդքան հաճախ, բայց խմում եմ։ Իսկ այս շոքերին։ Ահա, շոքերի ժամանակ։ Հիմա երևի քանի եղանակները ավելի դեպի շոքն են գնում, ավելի շատ։ Շատ ճիշտ եք։ Իսկ ըմպելուց հենց նարնջի սմուզի եք, հա, նախընտրում։ Այո, շատ-շատ եմ սիրում։ Իսկ հենց հիմա կուզեիք նարնջի սմուզի համտեսել։ Անկեղծ ասած, հաղորդում շատ շոկ է։ Դե ուրեմն ունեք հաճելի անակնկալ Coffee Craft ընկերության կողմից, որի դիմաց մենք հիմա ի դեպ գտնվում ենք։ Հենց հիմա ձեզ համար տեղում աշխատակիցները կպատրաստեն նարնջով Սմուզի։ Հա, լսում եմ։ Զովացա։ Զովացա, հա, ինչ լավ է։ Համեղ է, համը ինչպես է։ Շատ համեղ է։